Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը ուղիղ եթերում, բարև ձեզ, Ադրբեջանը հրաժարվում է մասնակցել Ադրբեջանի և Հայաստանի արտաքին գործերի նախարարների Միացյալ Նահանգների առաջարկած նոյեմբերի 20-ի հանդիպմանը Վաշինգտոնում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների միակողմանի իմոյտոցման հետևանքով այդ երկիրը կարող է կորցնել միջնորդի դերը, հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարարությունը։ Միջդեռ պաշտոնական Երևանը Բաքվի հետ խաղաղության պայմանագրի շուրջ բանակցությունները Վաշինգտոնում շարունակելու հնարավորություն էր տեսնում։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հայտարարել էր, մենք գնում ենք այնտեղ, որտեղ կարևոր ենք համարում, պատասխանելով հարցին, հայաստանցի պաշտոնյաներն ինչու Մոսկվայում չեն բանակցում։ Հյուրս ազգային դիմակայունության հայկական ինստիտուտի տնօրեն, քաղաքական գիտությունների թեկնածու Գևորգ Մելիքյանն է։ Պարոն Մելիքյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ։ Պարոն Մելիքյան, քիչ առաջ պարզ դարձավ, որ Ադրբեջանը փաստորեն մերժում է նոյեմբերի 20-ի հանդիպումը։ Մենք սրանից առաջ մի քանի արևմտյան հարթակներում հանդիպում դարձյալ տեսել ենք Ադրբեջանի կողմից մերժում, խոսքը Գրանադայի, Բրյուսելյան հանդիպումների մասին է, հիմա նաև ամերիկյան հարթակն է մերժում։ Ինչպես է գնահատում, ինչ է տեղի ունենում։ Տեղի ունենում հետևյալը, Ադրբեջանը սկսում է հրաժարվել արևմտյան հարթակներից, քանի որ համարում է, որ արևմուտքը այլևս անկողմնակալ չէ և պաշտպանում է Հայաստանի կամ հայկական շահերը, մասնավորապես խոսելով Հայաստանում գտնվող արցախցի մեր հայրենակիցների իրավունքներից, վերադարձի մասին, էթնիկ զտումների մասին է հիշատակումներ արվում, ակնհայտ խոսում է այն մասին, որ Ադրբեջանը բիրտուժ է կիրառել արցախցիների նկատմամբ, որը անթույլատրել է, եւ այլն, եւ սա սկսվեց Ֆրանսիայից, երբ նրանք պահանջեցին, որպեսզի Ֆրանսիան չմասնակցի այդ բանակցություններին, կամ առնվազն գոնե լինի Գերմանիայի մասնակցությունը, Գերմանիան է սկսեց մասնակցել հենց այդ պատճառով, այնուհետև գերմանացիներից է սկսեցին ընդգրկել, որովհետև Մակյան վտանգության խորհրդի ամնավերջի արտահերտնիստի ժամանակ գերմանական կողմը եւս շատ կոշտ արտահայտվեց Ադրբեջանի արարքների մասով, եւ հիմա իրենք տեսնում են, որ նաեւ Միացյալ Նահանգները, հասնարարպես եւ նախկինում արած հայտարարությունները եւ հատկապես 3 Միացյալ Նահանգներում տեղեկացած Արցախի հարցով լսումների ժամանակ բավականին նորից էլ կոշտ ձևակերպումներ են արվել, ընդհուպ պատժամիջոցների մասին են խոսել կամ անթույլատրելության մասին են խոսել Ադրբեջանի առարկների։ Ադրբեջանը դեմարշ է անում։ Ադրբեջանը համարում է, որ նման միջավայրում ինքը չի կարող բանակցել, ըստ էության երկու պատճառով, որովհետև այն ինչ որ ասում են այդ կողմերը, մասնավորապես Ֆրանսիան, Գերմանիան և Միացյալ Նահանգները, նպաստավոր չեն Ադրբեջանի համար, թեև Հայաստանը ինքը պիտի օրինակ մեզ բացահայտեր ինչ-որ առումով, թե ինչ են քննարկում խաղաղության պայմանագիր ասելով, շատ կարևոր է, որովհետև Ադրբեջանի համար իրականում, այսինքն ոչ թե Ադրբեջանը, կարևոր է ոչ միայն որտեղ են իրենք դա անում քննարկումները, այլ ինչ են քննարկում, ինչ փաստաթղթի հետ մենք գործ ունենք, և ինչպես է ստացվում, որ Ադրբեջանը անընդհատ հրաժարվողի դիրքում է հանդիսանում։ Մասնարարպես թե որ կետերում կան համաձայնություն նկատի։ Ըստ իշխանությունների 70% արված է, մնացած տոկոսները արված չեն։ Ինձ հուշում է տարբեր վելույթությունների հիման վրա իմ ինտուիցիան, որ խոսքը վերաբերում է անկլավներին, խոսքը վերաբերում է Արցախի հիշատակմանը կամ չհիշատակմանը, խոսքը վերաբերում է ադրբեջանցների իրավունքին վերադառնալու Հայաստան անհասկանալի տրամաբանությամբ, եւ խոսքը վերաբերում է 8 շրջաններին, խոսքը վերաբերում է փոխադարձության սկզբունքների լինել չլինելուն, այսինքն մենք որտեղ ենք կանգնելու, իրենք որտեղ են կանգնելու եւ այլն, եւ սա ըստ էության այն հիմնական սյուներն է, որոնց վրա, որոնց համաձայնության դեպքում պիտի լինի խաղաղության պայմանագիրը, բայց դա չկա, քանի որ Ադրբեջանը, թեև վերջին ժամանակները նորից հայկական փորձագիտական դաշտը սկսել է հիշել, որ հայկական կողմն է եղել մաքսիմալիստ, բայց պիտի ցավ նշեմ, որ այդպես չի, մաքսիմալիստ եղել է միշտ եւ մնում է ադրբեջանական կողմը, սկսած Կազանից, վերջացած այլ եւ այլ հանդիպումներում ադրբեջանական կողմն է ստեղծան հրաժարվել, որովհետեւ իրենց տրամաբանությունը պարզ է եւ շատ ուղիղ, եթե կարող է ստանալ ավելին ավելի ուշ, ուրեմն պետք է սպասել, երբ որ կգա ժամանակը ստանալու ավելի ուշ
ամեն ինչ, ինչ որ դու ուզում ես, այլ հարցը թե մենք ինչպես ենք կանգնեցնելու դա։ Պարոն Մելիքյան, վարչապետ Նիկոլ Փաշինյան այս օրերին խորհրդարանում էր բյուջե 2024-ի շրջանակներում, իհարկե անդրադարձ կատարվեց նաև խաղաղության պայմանագրին, նա նշեց, որ պայմանագիրը չի ստորագրվում կողմերի անվստահության պատճառով։ Դե ոչ միայն, խնդրի անվստահություն, նախ իհարկե, եթե խորքային նայենք, ապա ժամանակին կհիշեք, որ երբ խոսում էին վստահության վերականգնման մեխանիզմների մասին, շատ կարևոր էին համարում նաև արևմտյան գործընկերները, որ հասարակությունները պետք է պատրաստ լինեն խաղաղության։ Ինչու՞ մենք որ պետք է պատրաստել հասարակություններին խաղաղության, եւ անգամ դա դեմ եթե մարդիկ դժգոհում են, որ դա նշանակում է զիջումների վարն, բայց դրա մասին չխոսք, այլ խոսք այն մասին է, որ մենք հաճախ անտեսում ենք կամ չենք ուզում դրա վրա ուշադրություն դարձնել, որ խոսքը վերաբերում է բռնապետական մի պետության մասին, հա, եւ խոսքն այստեղ հենց այդ պետության այդ խաղաղության գնալու մասն է, ոչ թե ուղակի վերացական, ինչպես հաճախ սիրում են նաև օրինակներ բերել, ենթադրենք ինչպես եղավ Ֆրանսիա եւ Գերմանիայի պարագայում կամ այլ ավելի ժողովրդավարական երկրների պարագայում։ Այստեղ մենք մեծագույն խնդիր ունենք, Ադրբեջանը շարունակում է զինվել, լրջորեն, եւ երբ ժամանակին հավաստիացնում են, որ այդ զենքը միայն եւ միայն իրենք օգտագործելու են Իրանի դեպքում, նորից էլ փորձագիտական դաշտը չէր ասում, իսկ Իրանը չեք տեսնում, թե Իրանի հետ իրենք ինչ հարաբերություններ ունեն, խորքային, լուրջ, մեզ ասում են, որ ոչ, ինչ եք ասում, Իրանի հետ նրանք պրոբլեմներ ունեն, այդ զենքը Իրանի դեմ է, օքեյ, մի գուցե, բայց նաև փաստորեն օգտագործվեց Արցախի, արցախահայության դեմ, Հայաստանի դեմ, եւ հիմա Ադրբեջանը չի էլ թաքցնում, որ ինքը պատրաստվում է հարցեր լուծել զենքի միջոցով։ Քանի որ այս տարածաշրջանը չի փայլում ժողովրդավարությամբ, որքան էլ Հայաստանը պնդի կամ ինքը ներկայացնի, եւ արևմտյան մեր գործընկերների համար դա հաճելի ականջահաճո լինի, որ մենք ժողովրդավարություն ենք, ժողովրդավարության կղզյակ, բաստիոն, այդ միևնույնն է, այս տարածաշրջանը նաեւ հայկական մասնակցությամբ շարունակում է հերու պահել արևմուտքին այստեղից։ Իհարկե ես հասկանում եմ, որ մեր հերոստատիտողները հիմա քարոշության ազդեցության տակ լինելով պիտի մտածեն, որ խոսքային մասին է, որ մենք չենք ուզում, որ Հայաստանը գնա դեպի արդյունք, խոսքային մասին է, որ իսկապես Հայաստանը պետք է կարողանա անել քայլեր, որպեսզի իսկապես նվազեցնի ռուսական ներկայությունը, բայց ոչ ենթադրենք 3+3-ի ձևաչափում շարունակի հանդիպումները։ Իդեպ, հենց վերջին հանդիպումը, ոչ պաշտոնական շփումը, հենց 3 գումարած 3-ի շրջանակներում էր արտգործնախարարների մակարդակով, պարոն Մելիքյան, հիմա եթե ըստ էության Ադրբեջանը մերժում է այդ հարթակները, որտեղ է հնարավոր ընդհանրապես այդ հանդիպումը կազմակերպել, պայմանագիրը գոնե նախաստորագրել կամ ստորագրել իշխանությունը, որովհետև այս ամենի զուգահեռ պնդում է, որ մինչև տարեվերջ է այսպես շատ ռեալ նախադրյալներ կամ պայմանագրի ստորագրման համար կարող է պնդել, քանի որ իշխանության շատ պնդած բաներ այդպես է տեղի չունեցան, հակառակ տեղ ունեցան լրիվ հակառակը, եւ միայն տարիներ հետո իրենք սկսեցին հասկանալ, թե որտեղ են իրենք սխալվում, ենթադրենք Ֆրանսիայի հետ հարաբերություններ կառուցել ոչ թե 2018-ից, այլ ենթադրենք 22-ից հետո, այն ժամանակ, երբ որ ռուսական կողմը ինքն է կամաց-կամաց հրաժարվում Հայաստանի հետ համագործակցել կամ զենք մատակարարել կամ գումարը վերցնում եւ չի դրադիմաց, ոչինչ չի տալիս, այդ ժամանակ նոր մեր իշխանությունները հիշեցին, որ բացի Ռուսաստանից աշխարհի քարտեզի վրա կան նաեւ այլ պետություններ, որոնք պատրաստական են օգնել Հայաստանին։ Հիմա խնդիրը այլ է, որ Ադրբեջանը, ես կարծում եմ, որ Ադրբեջանը չի նաև ցանկանում այդ խաղաղության պայմանագիր ունենալ։ Խաղաղության պայմանագիրը կարող է հայտարարությունների մակարդակում պնդում է, որ ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ ինքն էլ կողմ պատերազմ չի ուզում, այո, տարածքային թիվ չեն նշում, եւ սա է ամբողջը կրվախնձորով, որ հայկական կողմը դուք տեսել եք, որ պատեհ համպատեհ նշում են այդ թվերը, էլի մանտրայի պես, ընդհանրապես եթե ուշադրությունը իշխանությունը շատ է, ինչու մանտրաներ կրկնել, ինչու բան երեգիվի մենք մտածում ենք, թե մի բանը շատ է կրկնում, դա տեղի է ունենում։ Խնդիրը սա է, որ Ադրբեջանը շարունակում է նորից իր հայատյաց եւ վրեժխնդրության քաղաքականությունը Հայաստանից։ Եվ խնդիրը Արցախը չի, ինչպես որ ոմանք համոզեցին նաև արևմուտքին, որ եթե Արցախում այս կամ այն ձևով խնդիրը փակվի, թերևս մենք ունեցանք վատագույն սցենարը, բայց համարելով, որ ինչ էլ որ լինի արդյունքում, եթե մենք Ադրբեջանի հետ
հասնում ենք այն իրավիճակի, որտեղ Արցախյան խնդիր չկա եւ իրապես չկա այդ խնդիրը այսօր ոչ հայկական օրակարգով, ոչ ադրբեջանական, կա արցախցիների վերադարձի խնդիր, որի մասին մենք խոսենք, այս պարագայում մենք գործ ունենք մի պետության հետ, Ադրբեջան, որը ցանկանում է այս ամենը լուծել իր ուզած ձևով եւ չգնալ որևէ զիջումների, չխոսել Հայաստանի տարածքային ամբողջականության մասին, այնպես ինչպես որ Հայաստանն է պատկերացում, որովհետեւ մենք գործ ունենք բռնապետական ռազմականացված բռնապետության դեմ. Militarized authoritarian state, հա, ինչպես կասեն մեր փորձագետները Միացյալ Նահանգներում. Պարոն Մելիքյան, Եվրոպական միությունը շարունակում է գործադրել ջանքեր Ադրբեջանի եւ Հայաստանի միջև բանակցությունները վերսկսելու համար, նպատակ ունենալով հասնել խաղաղ պայմանագրի կնքմանը, այսօր ասել է Եվրամիության արտաքին հարաբերությունների եւ անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը, եւ նշել, որ ԵՄ-ն լիովին հավատարիմ է մնում եւ շարունակում է ջանքեր գործադրել Հայաստանի եւ Ադրբեջանի բանակցություններն առանց հետաձգման վերսկսելու համար։ Ընդհանրապես վերջնարդյունքը ըստ նրա պետք է լինի հենց խաղաղության պայմանագրի կնքումը, այ հայտարարությունները Եվրամիության պաշտոնյաների այլեն, իրողությունը այլ է։ Ադրբեջանը որևէ կերպ չի համաձայնվում գալ, ինչպես պիտի Ալիևին բերենք Եվրոպա եւ նստեցնենք բանակցությունների։ Այսինքն խոսքը, որ երբ որ որոշ պաշտոնյաներ եւ երեք էլ երբ Միացյալ Նահանգներում տեղի ունեմ այդ լսումները, Միացյալ Նահանգների կոնգրեսականներն էլ էին անհամաձայնություն հայտնում որոշ իրենց գործընկերների օպտիմիզմի հետ կապված, երբ որ խոսում էին այնպես, կարծեք բոլոր հարցերը կարգավորված են, Ռուսաստանը այստեղից գնացել է եւ մնում է միայն Հայաստանին եւ Ադրբեջանին բերել ընդհանուր մի սեղանի շուրջ եւ ստորագրել տալ մի փաստաթուղթ։ Այո, բնականաբար Եվրամիությունը իսկապես անկեղծ է, ես հավատում եմ իրենց անկեղծությանը, որովհետեւ իրենց արժեհամակարգն է այդպեսին։ Արևմուտք այդպես է տեսում, միշտ համագործակցային միջավայր ստեղծել, քանի որ իրենց փիլիսոփայությունը արևմտյան, որի հետ ես լիովին համաձայն եմ, այն է, որ համագործակցություն ավելի լավ է, քան պատերազմը, տրամաբանությունն էլ է հուշում, որ ավելի լավ է մենք լինենք խաղաղ, բարեկեցիկ, քան մենք իրար ոչնչացնենք, պատերազմի մեջ լինենք, տարածաշրջանը վերածենք մեծ հրդեհի եւ այլն եւ այլն, բայց դրա համար դու պետք է ունենաս մոտավորապես նույն աշխարհ արժեհամակարգ կրող ռեժիմներ, այսինքն գոնե, եթե Հայաստանը ամբողջովին ժողովրդավարություն չի, բայց գոնե ինքը փորձում է դառնալ ժողովրդավարություն, անում է ջանքեր, փորձում է այդ ուղությամբ գնալ, Ադրբեջանը երբեք ջանք չի թափել եւ խնդիրն այն է, որ դա իր ընտրությունն է եւ որևէ մեկը չի կարող իրեն պարտադրել լինել ժողովրդավարություն, հատկապես եթե ինքը շատ հարցերում տնտեսապես ինքնաբավ է։ Եվ այստեղ մենք հակասություն ունենք, այն երկիրը, որ ինքնաբավ է, ավտորիտար է, այն երկիրը, որ ինքնաբավ չէ, ժողովրդավարության փորձում է ժողովրդավարություն դառնալ։ Եվ այս է խնդիր ունի Եվրամիությունը, ինչպես կարողանա այս համադրել այս երկու ռեժիմները, ինչպես օրինակ այդ պարագայում իրենց ասում ես, դե եթե այդքան հեշտ է, ապա փորձեք հաշտության պայմանագիր կնքել այսօր Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև, կանգնեցրեք այդ պատերազմը, եթե միայն ցանկությունը կամ քաղաքական կամքը բավարար են։ Երկու կողմի խնդիր ունենք մենք այստեղ, Ադրբեջանը ինքը ունի իր պատկերացումը, որը ձևավորվել է 20 թվականի պատերազմից հետո, եւ այսօր Ադրբեջանի նարատիվները կտրականապես տարբերվում են 20 թվականից առաջ նարատիվներից, նրանք աչք են դրել ամեն ինչի վրա եւ ըստ էության ոչ միայն աչք են դրել, այլեւ հիմնավորում են, որ այս տարածքները պատմականորեն իրենցն են եղել եւ իրենք լեգիտիմ իրավունք ունեն վերականգնելու, ինչպես որ իրենք անում են Արցախի պարագայում։ Դրա համար ենք մենք ասում, որ չի կարելի ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, դա մեծագույն սխալներ, որ հայկական քաղաքական միտքը եւ դիվանագիտությունը արեց եւ հիմա մենք հավում ենք դրա պատուղները, Ադրբեջանին բերել մոտ, Ադրբեջանին տալ լծակներ, Ադրբեջանին տալ վստահություն, ինքնավստահություն, որ ինքը միջազգային հարաբերություններում ճիշտ է անում, ճիշտ է իր քայլերը եւ արդարացված են եւ որևէ մեկ բանի համար ինքը պատասխանատվություն չի կրում։ Միակ խնդիրը, որ այսօր Ադրբեջանը ունի, ըստ էության, ոչ 88-ն է, ոչ 91-ն է, ոչ Բաքոն է, ոչ Սումգայիթն է,
ոչ Լեռնային Ղարաբաղի վրա սանձազերծած պատերազմն է, ոչ տարիների ընթացքում մեզ շրջապակման մեջ պահելն է, այլ որ ուղղակի 23 թվականի սեպտեմբերի 19-ին իրանք ոչ համաչեպ ուժ են կիրառել, որի արդյունքում Հայաստանի, օրինակ Հայաստանի քաղաքացիներն, Արցախահայությունը ուղղակի դուրս է եկել, եւ հիմա իրանք փորձում են հետ բերել իրենց ոմանց։ Պարոն Մելիքյան, դուք դիտարկում արեցիք Արցախահայերի Արցախ վերադառնալու հետ կապված ԱՄՆ Պետդեպարտամենտի խոսնակ Մեթյու Միլերը երեք հայտարարեց Լեռնային Ղարաբաղից հեռացած մարդիկ իրավունք ունեն վերադառնալու եւ այս իրավունքը պետք է պահպանվի։ Ինչպես է գնահատում եւ ընդհանրապես իրատեսական է այս հայտարարությունների գետնի վրա ընդհանրապես պատկերացնել Արցախահայերի Արցախ տեղափոխվելը, մեր ժամանակը սպառվում է դրա համար սկզբին հարցնել։ Տեխնիկապես այո, տեսականորեն այո, բայց այստեղ մենք երկու մեծ խնդիր ունենք։ Նախ, արդյոք Արցախահայությունը կարող է այսքանից հետո վերադառնալ? Մարդիկ կան, որոնք արդեն երրորդ ալիքն են փախստական, փախել են, ենթադրենք, Բաքվից կամ Սումգայիթից եկել են Արցախ, կամ եկել են Շուշի, որից հետո 20 թվականին են դուրս եկել, Հայաստան են եկել, նորից հետո վերադարձել են Ստեփանակերտում են, հիմա նորից են վերադառնում ինչ որտեղ, եւ այն արհավիրքը, որի միջով իրենք անցան, նախ հարցը իրենք կուզենան այդ իրավիճակում վերադառնալ այն երկիր, որը բացարձակապես որևէ երաշխիքներ չի տալիս։ Այդ մեկ, երկրորդը, ինչ կարգավիճակով իրենք պիտի վերադառնան որպես ադրբեջանի քաղաքացիներ, այսինքն մենք խոսում ենք այն մասին, որ Հայաստանից որոշ մարդկանց, փաստականներ, ովքեր այսօրեն, ասենք գնացեք, ստացեք ադրբեջանի քաղաքացիություն, եթե այս երկու հարցի պատասխանները իրենք կտան, անժամանակ մեզ համար պարզ կլինի, թե իրենք կարող եւ ով է ընդհանրապես, միջազգային երաշխիքներ կան այդ փաստաթղթում խաղաղության պայմանագրի, թե չկան, ովքեր պետք է ապահովեն այդ մարդկանց անվտանգությունը, եթե նրանք որոշում են վերադառնալ։ Ադրբեջանը միջազգային միջնորդների կամ մեխանիզմների մասով միշտ բացասական է արձագանքել։ Շնորհակալ եմ, պարոն Մելիքյան, հիշեցնեմ, որ առաջին լրատվականի տաղավարում զրուցում էինք ազգային դիմակայունության հայկական ինստիտուտի տնօրեն, քաղաքական գիտությունների թեկնածու Գևորգ Մելիքյանի հետ։